Հա էլի, մեկիս ա լողանում։ Բայց ի՞նչ ա գրաֆիկից դուրս լողանում։ Ամենահետաքրքիր պահերը բաց թողեցի։ Ես ոչ մի բան էլ ձեզ չեմ կարա ասեմ։ Չեմ կարա ասեմ, որ այդ թեթև քաշային սերն են ինձ հաղթել ա։ Այսինքն պարտվել ես մրցումը։ Հա, ի՞նչ իմացար։ Արի գնանք Անուշի համար նվեր գնենք, որ սիրտը շահենք։ Թե չէ հիշում ես անցած անգամ, որ պարտվել էր, մի շաբաթ էս լացի ձենից չքնեցինք։ Ի՞նչ ես անում գույքը։ Կոպեկս կուլ տվեց, սառը թե ես էլ չի տալի։ Հա, համբերի կտա, ռոբոտ չի, մարդ արա։ Քարտիցս 800 000 դրամ ես տարել։ Ես ոչ մի գումար չեմ վերցրել, տիկին Սվետա։ Ուրեմն լսի այս սրիկա, ինչ ես անում, դուրս ես գալիս տնից ու վերադառնում ես 810 000 դրամով։ Դու գոնե գիտես, որ Համասյանի երկրորդ հարկում ապօրինի կրպակ են տեղադրել։ Պետք է զանգել քաղաքապետարան, թող գան բուլդոզերով քանդեն։ Մամ ջան, ես քո հետ երկու հատ կարևոր խոսալու բան ունեմ։ Ոչ մի չիպս, աբուլիկ։ Ուրեմն մի հատ։ Բարև, Անուշ ջան։ Բարև։ Մամայի բալա, չորեքշաբթի օրը, Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։